Հիմա այն ամենայնիվ մենք ունենք բավականին մեծ հնարավորություններ այդ պետական գնումների մասնակցելու, հատկապես Ռուսաստանի շուկայում։ Այն ինչ որ հիմա լսեցինք, ոնց որ Ալեքսեյը քիչ առաջ ասեց, Կապլև մոլ է, այսինքն հա, ուզում եմ հասկանամ, եթե ճիշտ եմ հասկանում, այն ինչ որ ես ուսումնասիրել եմ ինքս, երեք հիմնական խնդիրներ կար տարիների ընթացքում առաջացել են. բանկային երաշխիքի խնդիրներ, երկրորդը ապրանքի ծագման, այսպես կոչված լոկալիզացիայի խնդիրներ, և երրորդը էլեկտրոնային ստորագրության խնդիրն է, որը ըստ էության միջև հիմա լուծված չի, և դա դառնում է բավականին լուրջ խոչընդոտ այս նամակագրության, այս ֆորմալ գործընթացները կազմակերպելու համար։ Եթե մենք արձանագրում ենք, որ այս երեք գոնե այն ինչ որ ես ինքս տեսել եմ, խնդիրները էական նշանակություն չունեն այսօրվա այս պրոցեսներին մեր արտադրողների մասնակցության, ձեր կարծիքով այնուամենայնիվ ի՞նչ է մնացել, որ մենք չենք անում բավարար չափով, որ պետք է անենք, որովհետև համաձայնեք, որ շուկան մեծ է, և մեր տնտեսության համար, դրա համար ես կուզենայի, որպեսզի մեր գործընկերները կառավարությունից այնուամենայնիվ արձանագրեին, և կա արդյոք ինչ-որ քայլեր, որ առաջիկայում տեսնելու եք, անելու եք, ասենք մենք էլ օրենսդրական մակարդակով կարանք այդ ամեն ինչին ինչ-որ ձևով օժանդակել։ Ես ավելացնեմ նոր պատասխան։ Հա, խնդրեմ։ Ես ինչքան հասկացա իր փորձը ցուցաբերելու չի, նախնական խոսքերի շուկայական հարաբերություն։ Ժամանակահատվածում ինք կարծիքով երբ որ մինչև 1 միլիոն քան միլիոն դրամանոց տենդերին մասնակցելու հայտարարվել, կարծեմ որ ինստիտուտի ստեղծման կարիք շատ ձեռնարկություններ նրա հետ ներուժում չունեն, ոնց մասնակցել, մրցունակեն, մրցունակչեն, նոր ծառայություն մատուցող կառույցներ են, որպեսզի հայկական կառույցները զարգանան, և հայկական կառույցները կարողանան մասնակցել իրենց արտադրանքի որակով, արտադրանքի մրցունակությամբ։ Հիմա մեզ մոտ առաջի խնդիրն առաջացել մասնակցելու որակի խնդիր ունենք, մասնակցելու ռիսկի խնդիր ունենք, մասնակցելու ցանկության խնդիր ունենք, և այդ թղթաբանության խնդիր ունենք, դոտը դրանից երևում է, ակնհայտ երևաց մեր արտադրանքը արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն կամ Եվրասիական Միություն, վաճառվում է շուկայում մրցունակ է, բայց ոչ մի պետական մրցույթի չի մասնակցում, նշանակում է մերոնք այդ խնդիրը ունեն, շնորհակալություն, ես ես ուղակի որպիսի Շնորհակալություն պարոն Գևորգյան և պարոն Սուրքեսյան, իրականում են երեք խնդիրը, որ առանձնացրեցիք, դրանք կան, և ավելին ասեմ, այդ երեք խնդիրը ոչ միայն Հայաստանի Հանրապետությանը վերաբերվում, և այդ երեք խնդիրը իրականում ճանաչվել են որպես բարիեր Ռուսաստանի Դաշնության կողմից, որոնք կիրառում են, և դրանք ընդգրկվել են ԵԱՏՄ բարիերների խոչընդոտների վերացման ճանապարհային քարտեզում, և ամեն մեկի մասով հստակ կա հանձնարարական անդամ երկրի վրա, որ պետք է փոխի իր օրենսդրությունը, և բացի է դաշտը, դրան զուգահեռ նաև վերջիններես իրականացնում են այլ տիպի աշխատանքները, բայց այդ խնդիրը ոչ միայն մեր մոտ է, այլ նաև մնացած անդամ երկրների մոտ է, և երբ որ խնդիրը ժամանակ առ ժամանակի հայտ է գալիս, որ այդ ձևի խոչընդոտներ կան, նաև գալիս է մեկ այլ իրականություն, որ այս տնտեսական միությունը, որ ստեղծվել է, պետք է բացվի, այսինքն ինքը մեր մրցակցությունը մեր մեջ պետք է չլինի, արհեստական խոչընդոտները, որովհետև գործընկերները նույնպես նշեցին, մեր մասնակցությունը այդ գնումներին կամ որևէ գործընթացներին շատ փոքր մասնաբաժին է լինելու, էլի, և իրականում նաև պարոն Սուրքեսյան ձեր դիտարկման հետ նույնպես համաձայնեմ, որ այս առաջի հատվածում առնվազն մենք պետք է ունենանք այնպիսի կամ կազմակերպվածություն կամ կազմակերպչական մի հատ իրավական ձև, ձևաչափ, որ մեր ընկերություններին մցնենք այդ շուկա իրականում, այսինքն այդ ուղությամբ ինչ որ բան արվում է, մենք
նախարարությունում, այսինքն մենք սենց ասեմ, առաջի քայլով ասեմ, որ չունենք տենց բան, որ ստեղծենք մի հատ ընկերություն, բայց մենք ունենք հետևելը, մենք ունենք ներդրումների աջակցման ազգային կենտրոնը, որը զբաղվում է զուտ ներդրումների Ա-ից մինչև Զ-ից սպասարկումով, բայց նաև պետք է իրականացնի այլ գործառույթներ, որը նույնպես նախարարությունն է իրականացնում, այսինքն արտահանման, եթե խրախուսում ենք անում կամ նախարարության միջոցով որևէ բան, այդ կոնսուլտացիոն բնույթը այս պահին նախարարության վրա ադրած, ընդհուպ մինչև այդ փաստաթղթերի լրացումը։ Նաև օրինակի ձևաչափով, եթե թույլ տաք կարճ ասեմ, սա հնարավորություն է, և սրա նման զուգահեռ հնարավորություն կամ գոնե մի քիչ նման, ասեմ, որ մենք ժամանակին 2009 թվականից մինչև հիմա էլ ունենք Եվրոպական Միության կողմից տրվող այդ GSP Plus արտոնությունների ընդհանրացված համակարգը, մոտ 6000 ապրանքատեսակ, զրոյական կամ գրեթե զրոյին մոտիկ մաքսատուրքով մենք հայկական ծագում ունեցողը կարող ենք արտահանել Եվրոպական Միություն։ Հունվարի 1-ից դադարելու է այդ համակարգը, որովհետև կրիտերիաները մենք արդեն չենք բավարարում, ավելի լավ պայմաններ ունենք և չի տարածվի։ Բայց խնդիրը կայանման նրանով, որ սա ժամանակավոր միջոցառում է եղել, այսինքն այն մրցակցային առավելությունը մաքսատուրքի տարբերության հաշվին գնային, որ շուկայում դիրքավորվելու համար։ Եվ մեր ոչ բոլոր ընկերություններն են ցավոք սրտի օգտագործել են առավելությունը, և հիմա խնդիր է իրացման առաջանալու, որովհետև զուտ իրանք էժան գինը, ոչ թե որակի վրան են կենտրոնացել լավ դիրքեր ձևավորել եվրոպական, այսինքն մրցունակ այդ շուկայում, այլ ուղղակի այդ մաքսատուրքի տարբերության հաշվին տենց լավ հանգիստ ոնց որ պայման են ունեցել։ Եվ հիմա եթե դուս է գալի, իրանք այդ մրցակցային առավելությունը կորցնում են երրորդ երկրների նկատմամբ, և ավելի դժվար է լինելու իրանց սպառումը այդ երկրներում։ Պարոն Ավանեսյան, ուղեմներից մեկն է, ես ես այլ ասեմ, որ նշեք եմ լոգիստիկ կենտրոններն են, կարողանան այդ քանակի մասնակցել, դա է Եվրոպային վերաբերում եւ այլ երկրներում։ Խնդիրը ուզում եմ, որ մենք արձանագրենք էլի այնուամենայնիվ, որ սա հնարավորություն է չիրացված դեռևս մեր համար, եւ ըստ էության պետք է բավականին լուրջ տնտեսական մոդելավորում անենք, ինձ թվում է միլիարդների, տասնյակ միլիարդների հնարավորություններ է բացվում մեր տնտեսության համար, և դա կարա ինչ-որ ձևով ազդի։ Եվ եթե այդ հնարավորությունները իրոք մենք տեստում ենք և գնահատում ենք, կարծում եմ, և կարելի է նաև կազմակերպական ինչ-որ լուծումներ գտնել նախարարություններում կամ նախարարությունում, որ առաջիկա 2-3 տարին պրոցեսները հասցնել ավտոպիլոտի, հետո իրանք իրանցով կգնան, բայց ես ասեմ, որ ասում ձեռից բռնած տանենք, մասնակցենք, և այդ կոնտեքստում մի հարց է ուզում անել։ Մենք մեր հայկական բիզնես աշխարհի հնարավորությունները Ռուսաստանում, այսինքն մենք ունենք մեծ գործարար համայնք այնտեղ, կարողանում ենք օգտագործենք այս իմաստով նաև իրանց միջոցով այդ մրցույթներին մասնակցելու, կապեր հաստատելու, ինչ-որ չգիտեմ տեղեկատվությունը, այնուամենայնիվ ես մեր հայկական, ոնց ասեմ, ճարպիկությունը, հա, կարողանում ենք օգտագործենք այս պոտենցիալը, էլի։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, իրականում մենք, ես նշեցի և կներկայացնեմ, անպայման մենք նաև հաջորդ նիստերին կփորձենք ասենք ինչ աշխատանք ենք արդեն արել այդ ուղղությամբ, որ մարդկանց իրականում պատրաստենք, տանենք, հասցնենք այդ գնումներին կամ որևէ այլ գործառույթներին։ Իսկ հայկական բիզնեսին մենք ասեմ օգտագործում ենք ամեն ինչ, չեմ կարող ասել, որքանով է դա ստացվում կամ բան, բայց ինֆորմացիան ամեն տեսանկյունից, մինչդեռ միշտ, եթե գործողումներ և հանդիպումների անհրաժեշտությունը պետք լինում, մենք նաև մեր գործարար հատվածի այդ իրանց ծանոթությունն ենք օգտագործում անհրաժեշտ հանդիպումները կազմակերպելու համար, եթե դրա անհրաժեշտությունը լինում, այսինքն կապերը մենք միշտ բիզնեսը բիզնեսին փորձում ենք բոլորը օգտագործենք։ Մենք ունենք որոշակի բազաներ, բազաները ափդեյթ ենք միշտ անում, նոր բազաներ չեն, դրանք միշտ եղել են, ու փորձում ենք այդ կապերը անել։ Նաև ակտիվացրել ենք միջկառավարական հանձնաժողովների աշխատանքը և փորձում ենք ցանկացած միջկառավարական հանձնաժողովին զուգահեռ կամ դրանից հետո գործարար միսիաներ կազմակերպել։ Ուղղակի 20 թվականը, գիտեք, COVID-ը և պատերազմ, որոշակի հետ ենք ընկել գրաֆիկից, բայց այս պահին, այս տարի արդեն իսկ սկսել ենք իրականացնել։ Տեղեկատվության կարգով ասեմ, հսա հանրային էլ կլինի նաև, որ
հայ-ղազախական միջկառավարական նիստը տեղի ունեցել, ձերբերվել պայմանավորություն, որ մինչև տարվա վերջ երկու հատ, մեկը օնլայն, մեկը իրական բիզնես միսիա լինի, և նոյեմբերի 24-ից 28-ը կարող է մի փոքր տեղաշարժով գործարանների աշխատանքային այցա լինելու դեպի Ղազախստան, նաև պետական պատվիրակությունն է լինելու, այսինքն նախարարության կողմից, և կոնկրետ հարցեր, ֆիքսված հարցեր, որ ձեռք են բերվել այս տարի, դրանց լուծումները մենք ոնց որ թե կարող ենք տալ։ Շնորհակալ բանովացեն, համիցեք։ Պարոն Գևորգյան, աշխարհը, որ ձեր կողմից ևս նշվեց էլեկտրոնային թվային ստորագրությունների փոխադարձ ճանաչելիության հարցը, որ չափազանց կարևոր է, ուզում եմ ուղղակի նաև նորությունների մասին նաև հայտնել որոշակի, մասնավորապես այն փաստը, որ ներկայիս դրությամբ տեխնիկական հարցը ամբողջությամբ լուծված է փաստացի, այսինքն ռուսական համակարգերը թեստավորել են հայկական էլեկտրոնային ստորագրությունները, որևէ խնդիր չի արձագանք, ոնց որ չի արձանագրվել, նույնը հայկական էլեկտրոնային համակարգերի մասին է կարելի ասել, ներկայիս դրությամբ միակ խնդիրը գտնվում է մեր օգտագործ ընկերների դաշտում, այսինքն ֆինանսների նախարարությունը պետք է նախաձեռնի քննարկումների շարք իրանց ներքին ոնց որ թվային հարթակների հետ, որոնք մի քանիսն են, որպեսզի ներքին կարգավորումը լինի ու վերջնական արդեն փակվի այդ ստորագրությունների ճանաչման հարց, այսինքն տեխնիկական խնդիրը ստեղի սպարբացակայում է, ստեղ ավելի շատ ծնտիրավական և ներքին կարգավորման հարց է, մենք շարունակական կապի մեջ ենք մեր գործընկերների հետ, դրա պատճառով մենք հուսով ենք, որ մոտակա ժամանակները մենք առաջընթաց ունենալու ենք կրկին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տեստավորումը ավարտված է փաստացի, որևէ խնդիր, բացարձակ որևէ խնդիր չի արձանագրվել, այսինքն ստեղ միայն այդ ներքին մասնամնացել հարցի լուծել։ Շնորհակալություն, այս ուղղակի որպես լրացուցիչ տեղեկատվություն, քանի որ էլի հարցը չափազանց կարևոր է։ Շնորհակալ եմ։ Մեր կառավարության գործընկերներից կան, որ լրացումներ ես առաջի հարցով կուզենային անեն։